Սիսակ Գաբրելյան։ Շնորհակալ եմ, հարցը սուղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ, եթե անհրաժեշտություն դիտարկում մի փոքր նաև անեմ, իմ մոտ տպավորությունն է, շարունակելով նաև գործընկերոջս էլի խոսքը, որ մեր ընդդիմության տրամաբանությամբ ստացվում է, որ Ալիևը հայ ժողովրդի ամենամեծ, այսպես ասած, պաշտպանն է, որտեղ նոր էլ վերջին հարցադրումը ինչ էր ասում, ինչ ասել է Ալիևը, բերե ներառել եք այս փաստաթղթում, ու ձեր ոչ մի բան չի ներառվել այդ փաստաթղթում, մինչդեռ մենք տեսնում ենք process, որ այդ ստորագրման գործընթացը ըստ էության մեր կողմից հայտարարում է, որ պատրաստ ենք հենց հիմա ստորագրենք, Ալիևի կողմից միջև էս բա այդ համաձայնությունը չկա։ Եվ երկրորդ տպավորությունը, որ ինձ մոտ ստեղծվել է, որ մեր ընդդիմությունը կարծում է, որ այս բանակցությունները ինչ որ զիջման մասին են, այսինքն հայ ժողովուրդը ձեզ մանդատ է տվել գնալ Ադրբեջանից ինչ որ զիջում պահանջել կամ զիջում կորզել։ Իմ տպավորությամբ ձեր առաքելությունը, ձեր մանդատը Հայաստանամիսան 29743 կիլոմետրն է, ինքնիշխանությունն է եւ խաղաղությունը։ Այս կոնտեքստում բանվարչապետ, բայց շատ է խոսվում, ես կարծում եմ հասկանում եմ, որ չեք կարող նաև որոշակի մանրամասնել, բայց գոնե ընդհանրական սկզբունքային մակարդակով կարող եք ասել լավ այդ պայմանագրում են մի քանի կետերը արդեն կարելի ասել ամբողջական ձևակերպամբ բոլորը գիտեն, հա, այդ երրորդ ուժերի տեղակայում, չգիտեմ, հայցերի հետ քաշում, ընդհանրական մյուս կետերը կարող են մեր ժողովրդին գոնե ասել, որ նախ եւս մեկ անգամ փաստեն, որ չկա այնտեղ մի բան, որը որ վերաբերում է միայն Հայաստանին, եւ եթե այդ զիջման տրամաբանությամբ են գնում, ապա Ադրբեջանի Հանրապետությունը 17 կետով էլ զիջել է։ Այսինքն այդ ու զիջել է եւ այս երրորդ ուժեր չլինեն եւ հայցերի հետ քաշում։ Այն մյուս կետերի մասով կարող եք ընդհանրական թեկուզ ասել, ինչին են վերաբերվում եւ արդյոք այդտեղ կա թեկուզ մի տոկոս վտանգ Հայաստանի Հանրապետությանը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Գաբրելյան, բայց կարծում եմ այդտեղ քաղաքական բառարանի խնդիր էլ կա։ Որովհետև նայած, եթե ուզում ենք, ես նախորդ հարցից մեկինի պատասխան ասեցի։ Նայած ինչի հետ մենք համեմատ ենք, այսինքն որն է մեր չափանիշը։ Էլի ես վերադառնամ 2023 թվականի ապրիլին այստեղից ունեցած 23 կամ 24 թվականի ապրիլին այստեղից ունեցած, չէ, 24 թվականի ապրիլին, որտեղ ես խոսեցի իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի մասին։ Եթե հարցը դիտարկում ենք պատմական Հայաստանի տեսակետից, այո, կարող ենք ասել, որ դա զիջում է, կապիտուլյացիա է, ինչ անուն կարող ենք ասել, ասեց ինչ ցանկացած անուն կարող ենք դրան ասել, բայց այն խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքին, այսինքն միջազգայինորեն Հայաստանի Հանրապետությանը որևէ բան չի զիջվել, ընդ որում ոչ թե խաղաղության պայմանագրի տեսակետից, այլև ընդհանրապես։ Ես ավելին եմ ուզում ասել, ընդհանրապես մենք մեր հարց չենք տալիս, թե Ղարաբաղի հարցը ինչի չի լուծվել։ Ես դες կարող եմ ասել այդ թվում ինչի չի լուծվել, որովհետև 2018 թվականից 2018 թվականի դրությամբ, ապրիլի դրությամբ սեղանին ա եղել բանակցային մի բովանդակություն, որը Ղարաբաղի հարցի մասին մեր ունեցած պատկերացման հետ համեմատ, որը արտահայտվել ամենատարբեր ուղերձներում, այդ թվում իմ ելույթներում, հայտարարություններում, այդ իրադրությունից դուրս գալու համար, այդ իրադրություն լուծելու համար, մենք պիտի զիջեինք, հետո էլի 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 պիտի զիջեինք։ Որևէ գործողություն, տեսեք օրինակ բանը, Սերժ Սարգսյանը առաջինն էր, չէ, որ բանից 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո դուրս թռավ եւ ասեց կապիտուլյացիա։ Ուրեմն այն բանակցային բովանդակությունը, որ 2018 թվականին Սերժ Սարգսյանը թողել է, այդ կետից որևէ գործողություն, որևէ հնարավոր գործողություն, տեսեք ինչ եմ ասում, չկար որևէ մի հնարավոր գործողություն, որը նույն տրամաբանության մեջ հնարավոր լինել ձևակերպել այլ կերպ, քան կապիտուլյացիա, որևէ գործողություն։
Եթե կար թող այդ գործողությունը աներ, ոչ թե գար էս ամբյոնից բան աներ, պատերազմ անոնց աներ։ Այսինքն թիվ մեկ կապիտուլյանտը, որ բերել է պրոցեսը հասցրել է միտեղ, որտեղից ուրիշ ելք բացի այն ինչ որ ինքը անվանում է կապիտուլյացիա չկա, իրանց գործը ինչ է։ Իրանց 2020 թվականի նոյեմբերի եւ դրանից առաջ էլ ամբողջ գործը ինչ է։ Որ իրենց կառուցած, այն ինչ որ իրանց կառուցած կապիտուլյացիան փաթաթեն ուրիշների կոնկրետ մեր կոնկրետ ինվզին։ Բայց դրա համար եմ այդ մարդկանց ասում եմ լսեք եկեք գնանք ուղիղ եթերում կանգնենք խոսանք։ Իրեք հատ մտքի տիտանը ասում են ես այսօր գործ ունեմ, ես այսօր բան, այն մեկն ասում է, մեկ բոլորը ասում են բան, բոլորն ասում են մենք իր հետ բանավիճելու բան չունենք։ Հետո իրանց երեխեքին, թորներին, ծորներին, խնամիներին, բանին, հարսներին, բաջանաղներին խրգում են ասուլիսներ տալու, գնացեք, արա, եթե բան չկա բանավիճելու, վեր ընկեք տեղներդ, ձեններդ կտրեք։ Եթե բանավիճում եք, եկեք խոսանք։ Ես ասում եմ, ես ձեզ հետ չեմ բանավիճի, ես ձեզ հետ պատերով կտամ, եւ այդտեղի ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրեքիդ էլ վերաբերվում է, հերիքան ներվերներիս հետ խաղակ։ Ես ձեզ ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Եվ գիտեն իրանք դա։ Եվ դրա համար էլ չեն գալի, էսա վաղը, էս պայծ սկսած, երեխեքը, թորները, ծորները, հարսները, բաջանաղները, աներձակները, քենիները, սկսվելու է, ասում եմ, կամ վեր եք ընկնում, ձեններդ կտրում եք, այդ թեմայով չեք խոսում, կամ էլ գնում ենք ուղիղ եթերում բանավիճելու, ուրիշ տարբերակ չկա, սրանից հետո խոսակցությունը լինելու է սենց, հենց այս իրանց այդ բանի շեստորկեքից մեկը ձեն հանեց, ասելու եմ ձեններդ կտրեք, գնացեք ձեր քաղաքական լիդերներին ասեք, բան ունեն ասելու, թողան խոսալու, գնում ենք ուղիղ եթերում խոսում ենք։ Ինչքան կարելի է մարդկանց բան անել, սղոցել ուղղակի, ընդ որում պրոբլեմը մեզ չեն սղոցում, սա մեզ համար բացարձակապես ձեռնտու խոսակցություն է, սղոցում են մարդկանց, սղոցում են հանրության նյարդերը, էս է խնդիրը, ասում եմ, սա մեզ համար քաղաքական ամենակոմֆորտ միջավայրն է, ասենք քաղաքական լիդերներ եւ քաղաքական ուժեր, որ ընդհանրապես բան չունեն ասելու, որևէ քաղաքական շանսից զուրկ է, ասենք միլիարդ էլ ծախսեն իրանց, ասենք գիտությունը չի կարա, էլի կարա ԴՆԹ անալիզ անի, բայց դինոզավրին չի կարա կենթանություն հաղորդի։ Ասենք սրանից ավելի լավ քաղաքական միջավայր մեզ համար չկա, բայց իմ պրոբլեմն է նա, որ մարդկանց ժողովրդի ներվերի հետ են անդադ սղոցում։ Սրա մասին է խոսքը։ Արձագանք։ Շնորհակալ եմ։